ընկերուհիս մասնագիտությամբ նկարչուհի է եւ ինչ որ տեղի է խաղի շրջանակներում միասին իրար այդտեղից են ճանաչում, միասին խաղի ենք մասնակցել եւ հաղթողներին Սիրանուշը նվիրել է փոքրիկ վիտրաժներ, այս բույի տեսքով։ Ես նույնպես այդ նվերը ստացել եի եւ շատ-շատ հավանել էի ու անպայման մտած ցանկություններ առաջացել փորձել։ Ու Սիրանուշը բացահայտեց մեջ այդ տաղանդը, իհարկե շատ իր հետ աշխատելով ու մեզ մոտ իդեա առաջացավ այդ ամեն ինչը վերածել բիզնեսի։ Եվ երկուսի ստեղծագործ միտքը համադրելով բիզնես մտածելակերպի հետ արդյունքում ունեցանք VitRoom-ը ընկերությունը, որը արդեն ներկայիս փուլում զբաղվում է վիտրաժների արտադրությամբ։ Անվանման հետ կապված բավականին երկար քննարկումներ ենք ունեցել։ Արդյունքում մեր ամուսինների հարկե խորհրդով եւ աջակցությամբ brainstorm ենք արել ու արդյունքում առաջացել է VitRoom բառը։ VitRoom-ը յույով գրվող լատիներեն նշանակում է ապակի։ Մենք մի փոքր փոփոխել ենք VitRoom երկու օյով գրվող, այսինքն room սենյակ, նպատակ ունենալով ստեղծել մի սենյակ, որտեղ ապակին կյանք է ստանում։ VitRoom-ի ոգեշնչման աղբյուրը բնությունն է։ Մենք գիտենք, որպես նկարիչ եսել, մեր հասարակությունը եւ ինքներս մենք ոգեշնչվում ենք բնությունով, բնության գեղեցիկով, բնության մեջ ամենից կատարյալը եւ գեղեցիկ։ Բնությունից դուրս բնականաբար նաեւ ազնի լավ մարդիկ են մեզ ոգեշնչում իրենց աշխատանքով, իրենց նվիրումով, այսինքն յուրաքանչյուր բան, ինչը ազնի, բայց գեղեցիկ է, դա մեր VitRoom-ի ոգեշնչման աղբյուրն է։ Նշեց, որ մենք ծանոթացել ենք ինչ որտեղ երբ խաղի ժամանակ եւ չնայած լինելով այսպես տարբեր մասնագիտությունների տեր մարդ, ես նկարիչ, ինքը տնտեսագետ, բացի ընկերությունը, որ մենք լավ ընկերներ ենք, մենք նաեւ իրար փոխլրացնում ենք, այսինքն ստեղծագործական մասում, նկարչական մասում գուցե մի փոքր ես ավելին եմ ունենալ մարքեթինգում, բիզնեսում, կառավարման այդ հմտություններում հրաշալի է դիրապետում։ Հետևաբար մենք չենք ունենում առհասարակ որևէ տարաձայնություն, ինչի համար շատ ուրախ եմ։ Ի սկզբանե, այսպես համագործակցելով Նունեի հետ, սկզբում աշխատում ենք զուտ ստեղծագործական, այսինքն մեր հավեսի, մեր մտքերը, մեր իդեաները փոխանցելու համար։ Հետո այնուհետև, երբ որ սկսեց դա հետաքրքրություն վայելել, Նունեի առաջարկով որոշեցինք վաճառել այդ ամեն ինչը։ Մտածեցինք, որ այո, արդեն ժամանակն է, որ հստակ պրոդուկտներ մշակենք, նախագծենք եւ առաջարկենք։ Հիմա մենք առաջարկում ենք նկարազարդ լուսամփոփներ, կրծքազարդեր, նկարազարդ օրգանական ապակուց, փայտուց, տարբեր համադրություններով, ինչպես նաեւ հիմա նաեւ նոր պրոյեկտ ենք ունենալու, ազգակավորումներ ենք գնելու, որոնց շնորհիվ նաեւ կարողանալու ենք մեր լուսամփոփների տեսականին բազմացնել, լայնածավալ արտադրություն սկսել Նոյեմբերյան համայնքում։ Ինչու են կարևորում Նոյեմբերյան համայնքում լինելը եւ արտադրությունը այսպես հենց այստեղ կազմակերպելը, որովհետեւ գտնում եմ, որ մարզերում նա ամենավատ ներկա ժամանակներում խիստ անհրաժեշտ է ստեղծագործ երիտասարդների միտքը եւ ուշը վերածել արտադրական պրոցեսի, ինչը մեր տնտեսության կարևոր շարժիչ ուժերից մեկն է։ Երեխաների հետ իհարկե հիմա նաև ունենք, այսպես չեմ ասում ճակատները բացեմ, բայց ունենք նաև մեկ պրոյեկտ, որտեղ արդեն սկսել ենք որոշակի աշխատանքներ տանել, շեշտադրումը հիմնականում դնելով մարզերի երեխաների վրա, սովորացնում ենք առաջապ մոդելավորում, գրաֆիկ դիզայն մասնագիտություններ, այսինքն հմտություններ ենք տալիս, որ այդ երեխաները իրենց համայնքում լինելով կարողանան ստեղծագործել, իրենց գիտելիքները զարգացնել ու շարունակեն ապրել իրենց համայնքներում։
աշխատելու ընթացքում հասցնում ենք կապվել մեր բոլոր աշխատանքներին, բայց շատ սիրելով հանդերձ մենք միշտ ոգևորվում ենք հաճախորդի կողմից դրական գնահատականներ լսելով, և երևի թե այդ գնահատականները, այդ ոգևորությունը նրանց մոտ նկատելը ավելի մեծ բավականություն է մեզ պատճառում, քան որ այդ տվյալ առարկան պահեինք մեզ ինքներս։ Բոլորը գրեթե իրենց գովնակությունն են սպես միշտ հայտնել, մենք նաև շատ կարևորում ենք պատվիրատուների կարծիքը, հետադարձ կապը, որովհետև նրանց խորհուրդների գովունակության, ինչու՞ չէ նաև քննադատության շնորհիվ է, որ կարողանում ենք մեր պրոդուկտի որակները բարձրացնել, աշխատել մեր վրա, լրացնել մեր բացերը։ Գտնվելով հեռավոր սահմանամերձ Նոյեմբերյան քաղաքում և հեռու գտնվելով բոլոր հիմնական արտադրական կենտրոններից, ինչպես նաև հումքի ձեռքբերման կենտրոններից, բավականին դժվարանում է մեր աշխատանքը, հատկապես հումքի մատակարարներ գտնելը, տարբեր ծառայությունների մատակարարներ գտնելը մեզ համար բավականին բարդ էր Երևանից այստեղ աշխատելը։ Նաև որոշակի հումք կա, որ մենք դրսից ենք ձեռքբերում Հայաստանից դուրս, բայց բոլոր դժվարությունները, բոլոր բարդությունները արդյունքում իրենց օգուտն են տալիս, մենք սովորում ենք ամեն ինչը հեշտ կազմակերպել և ժամանակը և ռեսուրսները օպտիմալ կազմակերպել, որպեսզի այդ ամեն ինչի սպառնալիքների ու թույլ կողմերը մեզ համար բացասական հետևանք չունենան, այլ հակառակը նպաստեն ինչ-որ կողմեր զարգացնելու և ուժեղացնելու։ Իմ և Նունեի այսպես 10 տարի անց պատկերացրած վիտրումը տեսնում ենք այստեղ Նոյեմբերյանում արտադրական մասով և վաճառքի սրահով Երևանում, կենտրոնում փոքրիկ մասնագիտացված լուսային խանութների, այսպես լույսի հետ կապված ամեն ինչի, մասնագիտական, օրիգինալ, և ինչու՞ չէ նաև արտասահմանում մեր պրոդուկտի հետագա շարունակություն տեսնում ենք նաև երկրի սահմաններից դուրս։